ガタンガエフォンカン、パイテリフォンカン、イマテセル、ガティガニバツカツウマン、アポロニアンタラードメティブタブシメ、エスントニフネリフォンカンカンカン、プロブラム、プロブラムアダラン、パチネル、カメティリニエンシュル、イランギアオメンシャムタラカン、ハトネリ、アダラハトネリガン、バイダメンタリ、エッカンタワーチカン。ティゴガナ、ゴーツネリテル、カンヘ、ウルネタタニフネリ、ジェルスマンファティリ、マババガニンバーテル、メンコネンモダラフェスイレミ、タストゴスタニフネリ、ウルカプメン、イェクイリカルガニシェンジェル。ウルコネン、ネキンジェルスン。オクタゴフレン、メタタワーカー、チョーシンガンカマウルカン、ուրեմն գազը որպես կենցաղային հիմնարար աղբյուր պետք է շատ զգուշ լինել։ Բելարուսիան մեզանից 5 անգամ էժան առնում գազը։ Դրանք ինչ են ասելու։ Ռուսաստանն ասում է դարձի միջնակայան երկիր Բելարուսիային, նա նեղի էժան գազ կտա։ Ուրեմն սա ունի քաղաքական ենթապատա, որտեղ ուրիշ ձեր չի ստացվում։ Ինչի՞ պիտի Բելարուսիան բանը մեկը $160 անհասկանալի է, նման բան է, հետո, ասում են դե տարածի կա ձեր գազի մատակարարում, Վրաստանը 12%-ը բանում որպես անցումային վճար, դեմ մենք Վրաստանին գազ ենք մատակարարում, մեր աշխույի, ուրի ձևի չկա, հետո, գազը որ գալիս ամնտում Հայաստան, մինչև հասնում է կոնկրետ սպառողին, երկու անգամ գինը բարձրանում է կենցաղային սպառման համար, և մոտավորապես 6 անգամ վանանում արդյունաբերական նպատակներով, մոտավորապես 3 անգամ ավելի ցանկա արդյունաբերողների համար, և դա նույնիսկ վերաբերում է մեր, ուրեմն, մեր սպառման ապրանքների և մեր ծառայությունների համար։ Հետևաբար կան նպաստավոր ձեռքեր ընտանիքների որոշ կատեգորիայի համար, որ իրանք մոտավորապես ավելի քիչ են ուտում գինը ավելի ցածր է, բայց դա ընդհանուր խնդիրը չի լուծում, մեկ է, ինքը կարող է գազի գինը քիչ լինի, բայց հացը, մյուս մթերքները, որի վրա էլեկտրաէներգիա գազ են օգտագործել, դա գնի բավականին, ուրեմն իր համար բավականին ծանր։ Ավելի շատ կարվա մտնի անտար չորատար չուղել հավակին վելի տունը ուրեմն վանանի։ Դետը տարբերակներ գոյություն ունի։